Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, կներեք, ես մի քիչ էլի ուշացա, ես երբ որ Աստվածաշնչի մեջ մտնում եմ, պատրաստվում եմ, ժամանակը իմ համար դադար գոյություն ունենալուց, հետո հասկացա, որ 20 րոպեից հաստատ շատ անցած կլինի ու տեսա, որ այո, մի քիչ շատ էր անցել։ Նախ ուզում եմ սկսեմ շնորհակալություն հայտնելով իմ այն բոլոր մարդկանց, ովքեր որ իմ նախկին եթերից հետո զանգահարեցին ինձ իմանալով որ ես հիվանդ էի եւ չէի կարողանում հանդիպում վերցնել միտեղ թեստը տալու համար, բիզնես օներներին հատկապես, ովքեր որ ունեն կլինիկաներ, որ զանգացին ինձ ու ասացին, որ այդ թեստը ինձ համար անվճար կանեն, շատերը զանգեցին ինձ համար ապոյնմենտ վերցնելու, ես շնորհակալ եմ, որ իմ մայրիկներին ովքեր այդքան հոգատարություն ցուցաբերեցին եւ ինձ համար զանգում ապոյնմենտ են վերցնում։ Ես իսկապես ինձ համարում եմ հարուստ մարդ, շատ հարուստ, որ ունեմ ձեզ նման հետևորդներ, ընկերներ եւ հարազատներ։ Նույնիսկ երբեք էլ չեմ տեսել ձեզ կամ ակնթարթ տեսնվել ենք երևի ցույցերի ժամանակ, բայց ձեր այդ հոգատարությունը իմ հանդեպ անգնահատելի է եւ ես օրհնում եմ ձեզ Աստվածային սիրով։ Թող այդ բոլոր ձեր բարիքները Աստված հազարապատիկը ձեզ տա եւ բոլոր այն մարդիկ այն ժամանակ, երբ որ դուք կունենաք կարիք ձեր կողքին նույնպես կանգնեն այսպիսի հզոր մարդիկ, այսպիսի սիրող մարդիկ եւ այսպիսին պիտի լինի մեր ազգը։ Մենք պիտի այսպես իրար համար կանգնած լինենք, իրար օգնող լինենք, իրար սիրող լինենք, բարձրացնող լինենք, հատկապես այս դժվարին ժամանակներում, որ մեր ազգը այսօր ապրում է։ Շատ նամակներ, շատ զանգեր, շատ մեսեջներ եղան այս ընթացքում, երբ որ ես հիվանդ էի, խնդրում են շարունակել հոգևոր եթերները, հատկապես Իրանից ես շատ զանգեր ունեմ, որոնք չեն կարողանում եթերները YouTube-ով նայեն, որտեղ արգելափակվում է։ Այստեղի իրանահայերը շատերը, ես երևի մի 10-ից 15 զանգ արդեն այդպեսի ստացել եմ, քաշում են իմ վիդեոները կամ առանձին իմ վիդեոները ուզում են եւ տեքստերով են ուղարկում, email-ներով են ուղարկում այնտեղի մարդկանց, որպեսզի նայեն։ Աստված հզոր գործ է անում մեր ազգում այս գիտելիքներով, Աստված պատրաստում է մեզ հոգևոր պատերազմի եւ ես շատ շնորհակալ եմ, որ ես այն համեստ գործիքն եմ Աստծո ձեռքերի մեջ, որ նա օգտագործում է։ Եվ մեզանց յուրաքանչյուրը կարող է լինել այդ գործիքը, մեզանց յուրաքանչյուրը կարող է մտնել այդ հոգևոր պատերազմի մեջ եւ դառնալ Աստծո ծառա։ Եվ հույս, մխիթարություն, սեր ու գիտելիք բերի մեր ազգին, որպեսզի մենք կարողանանք հաղթարենք այս բոլոր մարտահրավերները։ Դրա համար ես շարունակում եմ այս հոգևոր եթերը եւ այսօր ես պիտի խոսամ մահվան դեպի մասին, որտեղ սրա ազդեցությունը հիմա Հայաստանում շատ է եւ ոչ միայն Հայաստանում, այլ այս կոവിഡ്ի պահով նաեւ աշխարհում։ Ես ուզում եմ, որ մենք տեսնենք նրան, ճանաչենք նրան ու հասկանանք ընդհանրապես Աստվածաշունչը ինչ է ասում մահվան մասին եւ ինչպես մենք կարող ենք պայքարել նրա դեմ։ Աստվածաշունչը ասում է իմ ժողովուրդը տանջվում է գիտելիք չունենալու պատճառով։ Ուրեմն եկեք ունենանք այդ գիտելիքը, որպեսզի կարողանանք մենք պաշտպանենք մեզ որպես քրիստոնյաներ ոչ միայն մեզ, այլև մեր շրջապատի մարդկանց, մեր ընտանիքը, մեր երեխաներին, մեր ազգը, մեր հայրենիքը, մեր մարդկությունը, մեր քրիստոնեական մեծ ընտանիքը, որ տարբեր ազգերից է կազմված։ Եվ այս ֆոնին, եթե նայենք ուշադիր նայենք այսօր ինչը կատարվում Հայաստանում, կտեսնենք, որ այնտեղ թևածում է մահվան ոգին։ Կովիդի զոհերը այս բոլոր ակսիդանտները, ավարիաները, որ կատարվում է, Հայաստանում ինչքան շատ ավարիաներ են կատարվում, հատկապես ձմռան այս շրջանում, ել չեմ խոսում պատերազմը, ել չեմ խոսում պատերազմի զոհերի մասին։ Մենք հստակորեն տեսնում ենք, որ այսօր իրոք որ գործում է մահվան ոգին Հայաստանում։ Եվ նաև հստակորեն տեսնում ենք, թե ինչպես են այս մահվան դեսպանները ակտիվացել վերջերս։ Մենք լսում ենք ուրեմն մահվան կոչեր բեմերից, մենք տեսնում ենք ֆիզիկական մահվան հաշվեհարդարի հեղաշրջման փորձեր, որ կասեցվել է ԱԾ-ի կողմից արդեն 2-3 հատ։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են սգո 3 օր շարունակ սգից հետո, երբ որ ազգը սգում էր իր զոհերին, Ներսիկ Իսպիրանի դաշնակցական ջեբի երգչիցները բեմից ծափուցի ծաղանում, մենք դա էլ տեսանք ցավոք այդ ազգային խայտարակությունը։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են վանականները թողած այս հարցերը, որոնց գործ ես եմ այսօր անում, ուրեմն ընկած քաղաքականությամբ են զբաղվում, փոխանակ մտնեն այս բոլոր մահվան ոգուց տուժած ընտանիքներ, Աստծո լույսը տանեն, մխիթարությունը տանեն, իրանք այս դասերը տան, իրանք ասեն Աստվածաշունչը ինչ է ասում մահվան մասին, այսօր քաղաքականությամբ են զբաղվում։ Այսպեսի խայտառակ իրավիճակ է այսօր տիրում մեր ուրեմն քաղաքական դաշտում։ Այսօր լսեցի նաև Ծառուկյանի աշխատողի ձայնագրությունը, թե ինչպես պատերազմից առաջ դեռ
թուրքական զինվորական սպաները տարածք են վերցրել Հայաստանում նրա տարածքում եւ ինչ որ լուսանկարներ ու վիդեոներ են արել եւ Աստված գիտի թե քանի մահվան պատճառ են դարձել այս ինֆորմացիաները եւ այս ամենը որ մենք տեսնում ենք որ մահվան դեսպանները որոնք երկրի վրա են նույնպես շատ ակտիվ են եւ մենք պիտի տեսնենք նրանց հասկանանք նրանց գործունեությունը հասկանանք որտեղից է գալիս նրանց տված այս իշխանությունը եւ արդյոք մեր պայքարը միայն ֆիզիկական է թե նաեւ հոգեվոր այսօր մենք ունենք հոգեվոր պայքար այնինչ այսօր կատարվում է ամբողջ աշխարհում ոչ միայն Հայաստանում ուշադիր եղեք ինչ է կատարվում երրորդ համաշխարհային պատերազմի շունչ է փչում արդեն եւ այս ամենի ետևում կանգնած է հոգևոր պատերազմը։ Սիրելի հայրենակիցներ, մենք չենք կարող ֆիզիկապես հաղթել, եթե մենք գիտելիք չունենք հոգևոր աշխարհից։ Եվ այս մարդիկ ընդամենը գործիքներ են, որոնց մասին ես նոր նշեցի, իրական թշնամին հոգևոր է։ Ուրեմն մենք պիտի հասկանանք, թե մենք հոգևոր ինչպես պիտի պայքար տանենք եւ ինչպես պիտի դա հասկանանք, եթե ոչ Աստվածաշնչից, Աստծո խոսքով գրված գրքից, հասկանալով նախ թե ով է մեր թշնամին։ Եկեք հասկանանք ինչ է ասում Աստվածաշունչը, ինչ է մահը եւ ումից է այն գալիս, ում իշխանության տակ է մահը։ Ուրեմն Հայտնություն 20:14-ի մեջ մենք կարդում ենք, որտեղ ասում է մահը եւ դժոխքը կնետվեն, ներողություն, մահը եւ դժոխքը կնետվեն կրակի լճի մեջ։ Այսինքն սա է լինելու նրանց վերջաբանը։ Այստեղից կարելի է եզրակացնել, որ մահը դա պրոստը հասկացողություն չէ։ Ասենք համաճարակից զոհվածների թիվ չէ, ասենք պատերազմից զոհվածների թիվ չէ, այլ կոնկրետ անձ է, որը պիտի նետվի, ուրեմն կրակի լճի մեջ, այսինքն մենք գործ ունենք անձի հետ, Աստվածաշունչը ներկայացնում է նրան որպես անձ, որ պիտի իր վախճանը ունենա կրակի լճի մեջ։ 1 Կորինթացիներ 15:26 մեջ այս խոսքերը որ ասում եմ դուք գնացեք ինձ ստուգեք, բացեք ձեր Աստվածաշնչերը եւ կարդացեք։ 1 Կորինթացիներ 15:26-ի մեջ ասում է վերջին թշնամին, որ պիտի կործանվի, մահն է։ Այսինքն մենք հասկանում ենք, որ մահը անձ է, այն ոչ միայն անձ, այլ նաև թշնամի է մեզ։ Աստվածաշունչը դրա մասին հստակորեն ասում է։ Հայտնություն 9:6 եւ 11-ի խոսքերի վրա եմ ձեր ուզում ուշադրությունը հրավիրեմ։ Ինչ է ասում, երբ որ 5-րդ փողը փչվում է, մահը գալիս է երկրի վրա, միջայլոց ասեմ մենք ոնց որ արդեն այդ ժամանակներն ենք ապրում, ուրեմն որտեղ հայտնությունը դա մարգարեական տեսիլք է վերջին ժամանակների մասին, որ մենք այսօր ապրում ենք, այսօր արդեն մեր աչքի առաջ կատարվում է այս ամենը, ես դրա մասին բավականին վիդեոներ ունեմ, կարող եք YouTube-ով նայել, հետևել բոլոր շեփորների, ուրեմն այս հնչյունները ինչ է կատարվելու ամեն շեփորից հետո դուք կարող եք նայել, եւ ահա այս 5-րդ շեփորից հետո այս խոսքերի մեջ նկարագրում է մահը, Աստվածաշունչը, եւ ինչ է ասում։ Ասում է 6-ի մեջ, եւ այդ օրերին մարդիկ մահ պիտի փնտրեն, բայց չպիտի գտնեն, պիտի ուզենան մեռնել, բայց մահը պիտի փախչի նրանցից, այսինքն սա որոշում է, ում տանի կամ չէ, այսինքն նա անձ է, որ կարող է նաև մարդկանցից փախչել, հասկանում եք, այսինքն Աստվածաշունչը հստակ նկարագրություն է տալի, թե ինչ է մահը, եւ 11 խոսքի մեջ, այդ նույն գլխի մեջ, Հայտնություն 9:11-ի մեջ ասում է, եւ իրենց վրա որպես թագավոր ունեին դժոխքի հրեշտակին, եւ նրա անունը եբրայերեն Աղբադոն էր, որը հայերեն լեզվով կոչում է Կորուստ, իսկ հունարենով Ափոլոն։ Նայեք Ափոլոն աստվածը, հիշում եք իրանց չաստվածը։ Այս նույն դրա մասին է խոսքը։ Եվ հայերեն լեզվով այն կոչում է Կորուստ։ Ահավացիկ անցավ 1 վայը եւ գալու է դեռ 2 վայեր։ Այսինքն, այստեղ էլ հստակորեն ասում է, որ Սատանան նրանց իշխանն է, նրա իշխանն է, այսինքն մահը ոչ միայն անձ է, մահը ոչ միայն ունի հստակ ճակատագիր, որ պիտի կրակի լճի մեջ այրվի, այլ նաև նա իր գլխին իշխան ունի, որը Սատանան է, որի անունը Կորուստ է։ 1 Կորինթացիներ մի հատ էլ հասկանամ ինչ եմ ասում։ Հիմա հա, եկեք մի հատ ուսումնասիրենք նաև այսպեսի ես որ խոսում եմ զինվորների ծնողների հետ, ես հաճախ եմ լսում, որ ասում են, եթե Աստված կա ինչի տարավ մեր զավակներին։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ որ մենք հասկանանք, որ Աստված մահի իշխանը չէ, մահի իշխանը, ինչպես արդեն տեսանք Աստվածաշնչում, դա Սատանան է, եւ Աստված չի, որ մեր զավակներին տանում է։ Դա ճիշտ է, որ մենք պիտի մեռնենք ֆիզիկապես, բայց ոչ այս ձևով, ոչ պատերազմներով, ոչ ակսիդանտներով, ավարիաներով, ոչ հիվանդություններից եւ ոչ այսպիսի բաներից։
Մահը մեզ համար այլ տարբերակ ունի։ Աստվածաշունչը դրա մասին բացահայտ խոսում է, եւ այս ամենը Աստծուց չէ։ Սակայն 5 կտակարանի մեջ, քանի որ մարդիկ շատ չեն ճանաչել Աստծուն, այն ժամանակ չի եղել Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին եղել է միայն հատուկենտ մարդկանց վրա, այսինքն քահանապետերի վրա, մարգարեների վրա, Աստծո մարդկանց վրա, հատուկենտ մարդկանց վրա, նրանք Աստծուն շատ չեն ճանաչել։ Եվ դրա համար 5 կտակարանի Աստվածը մի քիչ տարբեր է նոր կտակարանի Աստծուց, որովհետև նրանք հասկացողությունների տարբերություն են ունեցել։ Եվ երբ որ Հիսուս Քրիստոսը եկավ երկիր, ինքը ասեց. «Ես եկա, որպեսզի ներկայացնեմ իմ հորը, տեսնելով ինձ դուք տեսել եք հորը»։ Այսինքն նոր կտականից մենք Աստծուն լրիվ ուրիշ ձև ենք արդեն հասկանում, ուրիշ ձև ենք պատկերացնում, քան որ ունենք նրա ներկայացությունը երկրի վրա Հիսուսի մոդելով, Հիսուսի պատկերով։ Դրա համար 5 կտակարանի եւ նոր կտականի միջև աստվածային հասկացողության տարբերություն կա։ Եվ ահա եկեք ես ուզում եմ ձեզ ուշադրությունը հրավիրեմ Եգիպտոսի ելից ելքի գրքի վրա։ Երբ որ եգիպտացիները Աստված հանում էր իր ժողովրդին եգիպտացիների ստրկությունից, ուրեմն նա այսպիսի մի խոսք կա այնտեղ Ելից 12:23, ես ես համար ուզում եմ կարդամ 23-ը։ Տերն անցնելու է եգիպտացիներին կոտորելու համար։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այստեղ գրված է, որ Աստված նրանց կոտորելու է, okay։ Նա տեսնելով դռան սերմին 2 տեղ եւ դռան շրջանակի վերում եղած արյունը, կանցնի կգնա այդ դռնով եւ ոչնչացնողին ուշադրություն։ Թույլ չի տա մտնել ձեր տները եւ կոտորել ձեզ։ Այստեղ հակասական է հնչում։ Այսինքն Աստված համ կոտորում է, համ էլ թույլ չի տալի ոչնչացնողին կոտորել։ Եթե կոտորողը Աստվածն է, ապա ինչի կարիք կա ոչնչացնողի։ Այս տարբերությունը Աստծուն չհասկանալու, գիտելիք չունենալուց է եկել 5 կտակարանի մեջ։ Իսկ Աստվածաշունչը այստեղ հստակորեն ասում է, որ Աստված պիտի անցնի եւ այնտեղ որտեղ տեսնի արյունը, քանի որ հрьяաներին հրաման էր տրված արյուն դնել իրանց տան դռների վերևում, ոչնչացնողին չպետք է թույլ տա այդտեղ մտնի։ Իսկ այդ օրը Եգիպտոսի մի ամբողջ սերունդ ոչնչացվեց։ Բոլոր տան առաջնորդները ոչնչացվեցին, որովհետև Եգիպտոսի փարավոնը հրաժարվում էր թույլ տալ Աստծո ժողովրդին դուրս գալ գերությունից։ Եվ Աստված նրանց վրայից ընդհանրապես վերցրեց իր պաշտպանությունը եւ թողեց այդ պաշտպանությունը միայն նրանց վրա, ում դրան վրա կար արյունը։ Եվ շատ հաճախ մենք պիտի նաև հասկանանք, որ արյունը այսօր Հիսուս Քրիստոսի արյունն է, որ բոլոր քրիստոնյաների վրա է, ովքեր նրան ընդունում են այդ արյունը եւ ընդունում են Հիսուսին որպես իրանց Տեր ու Փրկիչ։ Եվ այս արյունով նրանք արդեն անցնում են Աստծո գերբնական պաշտպանության տակ եւ քրիստոնյաները ուղղակի պիտի գիտելիք ունենան ու հասկանան իրանց ունեցած իշխանությունը, որ տրվել է մեզ Հիսուս Քրիստոսի խաչելիության միջոցով, նրա թափած արյան միջոցով։ Այս արյան մասին այստեղ խոսում եւ այստեղ հստակորեն տեսնում ենք, որ Աստված իր ներկայությամբ եւ իր արյունով պաշտպանում է մեզ մահից, որովհետեւ երբ որ մի ամբողջ սերունդ կոտորվեց Եգիպտոսում, այն դռների վրա որտեղ կար Աստծո արյունը, ոչ մի առաջնեկի, ոչ մի զավակի ոչինչ չպատահեց։ Ելից 12:23-ի մեջ ասեցի, իշխանությունը, ուրեմն մահվան իշխանությունը պատկանում է ուրեմն մահին։ Եբրայեցիներ 2:14-ի մեջ կարդում ենք Եվ տեսնեմ ես էսի ունեմ Ոնց որ չեմ բանում, եբրայեցիները չեմ ընտրել մի վարքյան։ Չէ, ունեմ։ 2:14-ի մեջ ասում է. Արդ որովհետև զավակներ հաղորդակից եղան արյան եւ մարմնին, ինքն էլ մարդկային բնությամբ մասնակից եղավ նրանց, այսինքն Հիսուսը եկավ դարձավ արյուն ու միս, այսինքն մարդ դարձավ, որպեսզի իր մահով կործանի նրան Ուշադիր, որ մահվան իշխանություն ուներ, այսինքն սատանային։ Եւ այսպիսով ազատի նրանց, որ մահվան երկյուղով միշտ գերության վիճակում էին։ Այսինքն Հիսուսը առավ միսում արյուն, եկավ մեռավ մեզ համար, որպեսզի վերցնի այն իշխանությունը, որ ուներ սատանան։ Այսինքն մահվան իշխանությունը այստեղ հստակորեն Աստվածաշունչը ասում է Եբրայեցիներ 2:14-ի մեջ, որ պատկանում է սատանային։ Եվ ասում է վերցրեց այդ իշխանությունը, որպեսզի մահվան երկյուղից եւ գերությունից ազատի մեզ, այն մարդկանց, ովքեր իրանց այսօր քրիստոնյա են կոչում եւ Հիսուսին ընտրում են որպես իրանց Տեր ու Փրկիչ։ Այսինքն ինչ է ստացվում, որ Աստծով մենք արդեն ունենք իշխանություն մահվան վրա, Հիսուս Քրիստոսի զոհաբերությամբ մենք իշխանություն ենք մահվան վրա։ Ուղղակի չգիտենք դրա մասին եւ չգիտենք ինչպես պայքարենք այդ անձի դեմ, որ Աստվածաշունչը հստակորեն ներկայացնում նրան որպես անձ,
անձ, որի իշխանը սատանան է, ու քանի տեղ ասեց դրա մասին, այլ ոչ թե Աստված։ Այսինքն այս մահը Աստծուց չէ, սիրելի հայրենակիցներ, այս մահը դժոխքային ծնունդ է, անձ է, դև է, որի դեմ հոգևոր պայքար պիտի տարվի եւ որի դեմ այդ պայքարը պիտի տարվի Աստծո խոսքով, Աստծո իշխանությամբ եւ Աստծո զորությամբ։ Դրա համար մենք հստակորեն եւ ուրախությամբ կարող ենք կրկնել Պողոս առաքյալի խոսքերը, որ ասեց 1 Կորինթացիներ 15:54-55-ի մեջ, տարբեր Աստվածաշնչում տարբեր տեղ է, ասեց ով մահ, ուր է քո խայթոցը, գերեզման, ուր է քո հաղթությունը, որովհետև նրանք այլևս չունեն դա։ Առաջին Ադամով իշխանությունը նրանք վերցրեցին մարդու վրա, երկրորդ Ադամով Հիսուսով նրանք կորցրեցին այդ իշխանությունը եւ Հիսուսը 3 օր երբ որ մտավ գերեզման, վերցրեց մահվան եւ դժոխքի բալանիները եւ դուրս եկավ այնտեղից իշխանությունը վերադարձնելով մեզ քրիստոնյաներիս։ Իսկ մենք երեխու պես նստած անկյունում լաց ենք լինում, որ մեզ կոտորում են, որ մենք մեռնում ենք, որ մենք հիվանդանում ենք, որ մենք դժբախտ ենք, որովհետև մենք չգիտենք մեզ համար ինչ է արվել, ինչ զոհաբերություն է արվել, Աստծո որդին ինքն է եկել զոհվել, որպես մենք այսօր իշխանություն ունենանք եւ կարողանանք պայքարենք այս երևույթների դեմ։ Եվ դրա համար Աստվածաշունչը ասում եմ ժողովուրդը տառապում է գիտելիք չունենալու պատճառով։ Ուրեմն մենք պիտի ունենանք այս գիտելիքը։ Արդյոք սա նշանակում է, որ քրիստոնյաները չեն մեռնելու։ Բնավ, ես այդպիսի բան չեմ ասում։ Հոգեպես, հոգևոր առումով քրիստոնյաները չեն մեռնելու։ Ֆիզիկապես, այո, մեռնելու են։ Մահը բոլորին է այցի գալու, բոլորին, սակայն մահվան գալու տարբերություն կա ու ձև կա ու ժամանակ կա։ Մեզ բոլորիս Աստվածաշունչը շատ տեղեր ես որ խոսամ այնքան կասեմ այդ խոսքերից Աստվածաշնչից, ուղղակի ժամանակի բերումով չեմ ուզում խորանամ, բայց Աստվածաշունչը հստակ ասում է, որ մեզ բոլորին ժամանակ է հատկացված։ Մենք բոլորս այս աշխարհում գալիս ենք, որպեսզի մենք մեր կամքի ընտրությամբ որոշում կայացնենք մեր հետագա կյանքի ընթացքը, որտեղ է լինելու, հավիտենականությունը որտեղ ենք մենք անցկացնելու, դրախտում թե դժոխքում։ Մեզ բոլորի ժամանակ է տրված եւ Մահն ու կյանքը լեզվի ձեռքին են, եւ նրանց սիրողը կուտե նրա պտուղը։ Եթե կյանք ես սիրում, կյանք կունենաս, մահ ես սիրում, մահ կունենաս։ Եվ դրա համար Աստվածաշունչը հստակորեն ասում է լեզվի ձեռքին է։ Իսկ ինչ է լեզվին? Մարդու բառերը, Աստծո խոսքը։ Մարդը պիտի ապրի Աստծո խոսքով, Աստծո իմաստությամբ, իմանա Աստծո գիտությունը, որ կարողանա ընտրի կյանքը, որ կարողանա կյանքի պտուղները վայելի, այլ ոչ թե վախի մեջ, այլ ոչ թե մահվան սպառնալիքի տակ վայելի մահվան ու կորուստների պտուղները։ Աստվածային մահվան մասին խոսվում է Հովանես առաքյալը, երբ որ Հովանես ամեն առաքյալ եմ ասում, Հովանես աշակերտը, երբ որ նա մահացավ, նա միակն էր աշակերտը, որ մահով մահացավ, չնայած նրան փորձեցին թույնել, բայց քանի որ Աստված չէր վերջացրել դեռ իր գործը, նա նրան ետ բերեց եւ նրան ուղղակի աքսորեցին Փանտոս կղզի, որտեղից ոչ մեկ հետ չէր գալի, սակայն նա ապրեց, որտեղ Աստված այդպիսի ճակատագիր էր նրա համար որոշե, նա շատ էր սիրում Հովանես, ուրեմն աշակերտին, եւ Հովանես աշակերտը միակն էր, որ հանգիստ մահացավ իր անկողնում շրջապատված իր եկեղեցու անդամներով, եւ ինքը գիտեր կոնկրետ որ ժամին պիտի մեռնի։ Եվ նա բոլորին հավաքեց, իր խորհուրդները տվեց եւ մահացավ։ Իդեպ նմանաբիտ մի դեպք էլ եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում վերջերս, ինչքան գիտեմ 12-11 տարի առաջ, Եվ դրա մասին գրեցին նաև թերթերը։ Մարդը գալիս է քրիստոնյա պապիկ ու ասում է բոլոր իր թորնիկներին եւ երեխաներին, ասում է վաղ ժամը 3-ին բոլորը տեկեք, ես պիտի մեռնեմ, ուզում եմ դες վերջին անգամ զրուցեմ, որ նոր մեռնեմ։ Ոչ մեկ լուրջ չի ընդունում։ Ընտանիքը սարսափում է, ճիշտ է նա արդեն ծեր էր, արդեն տկար էր եւ այլն, բայց չեն պատկերացնում, որ մարդը ամենայն լրջությամբ էր այդ ամենը ասում։ Հավաքվում են իրենց տունը առավոտից խաղեր են խաղում եւ այլն, երբ որ գալիս է ժամը, չեմ անում որ ժամն էր, որ ժամին ասում Գնում է հանգիստ պարկում է, բոլորին հավաքում է իր շուրջը, բոլորին ասում է ինչքան այնքի իրանց սիրում, աչքերը փակում ու մահանում է։ Եվ դա այսպիսի հրաշք բանի մասին գրեցին նաև թերթերը։ Աստվածային մահը այսպիսին է, երբ քրիստոնյաների մահը դա տուն գնալ է, դա Աստծո ներկայության մեջ լինելն է, դա այս մարմնից գերությունից ազատվելն է եւ հոգեպես արարիչին միավորվելն է։ Մահից չպետք է վախենաք, նա դժոխքի ծնունդ է եւ քրիստոնյայի համար չպետք է լինի անժամանակ
ժամանակ մահ, չպիտի լինի դաժան մահ, չպիտի լինի ավարիայով, պատերազմով, հիվանդությունով, դժբախտությունով մահ, այլ պիտի լինի հանգիստ քուն, հանգիստ տուն գնալ։ Եվ եթե քրիստոնյան գիտի իր ուժը, իր իշխանությունը Աստծո խոսքի մեջ է նա ապրում, անպայման կունենա դա։ Եթե նա իր լեզվով հռչակի դա իր կյանքում, իր երեխաների կյանքում, իր ծնողների կյանքում, իր ազգի կյանքում, իր հայրենիքի կյանքում, մենք այսպիսի երևույթներ չենք ունենա։ Դրա համար մենք պիտի ուշադիր լինենք, մենք ինչ ենք խոսում, ինչ ենք ասում, ինչի համար ենք ասում։ Եթե մենք ասում ենք զինվոր ա ծնվե, մենք զինվորը մահ ունի, ինչի համար ասենք Աստծո զավակ ա ծնվե, ասենք Աստծուն փառաբանող ա ծնվե, եւ մենք պիտի ապրենք, Աստծո կամքն ա, որ մենք ապրենք, որ փառաբանենք իր անունը, իր գործերը կատարենք եւ երկնքի թագավորությունն ու իշխանությունը երկիր բերենք Աստծուն ներկայացնելով մեզանով, մեր մոդելով, նմանակելով Հիսուսի մոդելին։ Ահա այսպեսին պիտի լինի քրիստոնյայի առաքելությունը եւ դրա համար նա պիտի ունենա հոգեոր գիտելիքներ, որպեսզի կարողանա այս ամենը անի։ Կորինթացիներ 5:6-ից 8-ի մեջ ասվում է, պես պիտի կարդամ էսի ձեզ համար, որովհետև շատ կարևոր է։ Արդ ամեն ժամ քաջություն ունենք եւ գիտենք, որ ինչքան երկար մնանք այս մարմնի մեջ, օտարանում ենք Տիրոջից, որովհետև հավատում ենք ընթանում եւ ոչ թե որովհետև հավատով չենք ընթանում, այլ երևույթների վրա հիմնված, եւ վստահություն ունենք, որ առավել եւս հաճելի է մեզ դուրս գալ այս մարմնից եւ մտնել Աստծո մոտ։ Ուստի հոգ ենք տանում, որ մնանք, թե դուրս գանք, հաճելի լինենք միայն նրան, քանզի մենք բոլորս Քրիստոսի ատյանի առաջ պիտի ներկայանանք, որպեսզի յուրաքանչյուրը ստանա, ինչ որ արել է, ավելի առաջ իր մարմնով, թե բարի եւ թե չար։ Այս խոսքերը գրված են Կորինթացիներ 5-րդ 6 խոսքից 6-ից մինչև 10 խոսքը կարդացի ձեզ համար։ Ու տեսեք ինչ է ասում, ավելի լավ է լինել Աստծո ներկայության մեջ, քան այս մարմնի մեջ, որտեղ մարմինը մեզ տանում է դեպի մեղքեր, իսկ մենք հաճելին պիտի անենք Աստծուն։ Եվ բոլորը անխտիր պիտի կանգնեն Աստծո դատաստանի առաջ։ Առակաց 10:2-ի մեջ էլ ասում է. անօրենություն գործողները օգուտ չունեն, բայց արդարությունը ազատում է մահից։ Ահա Աստվածաշունչը շատ բանալիներ է տալիս մեզ, թե մենք ինչպես պիտի պայքարենք մահվան ոգու դեմ։ Եվ առաջին այս ամենը, ինչպես արդեն սովորեցեմ ձեզ շատ դևերի դեմ պայքարելուց, այս ոգիների դեմ պայքարելուց, պիտի սկսենք աղոթքով։ Աղոթքը կարող է լինել փառաբանության, կարող է լինել հոգու մխիթարության, հանգստության, բայց աղոթքը կարող է լինել հոգևոր պայքար, պատերազմ։ Աղոթքը հզոր զենք է, աղոթքը դռներ է բացում դրախտի եւ փակում է դժոխքի դռները։ Դրա համար մենք պիտի իմանանք ինչպես պետք է աղոթենք։ Որպես քրիստոնյաներ ինչ զորություն ունենք մենք աղոթքով։ Ինչպես կարող ենք փոխենք ոչ միայն մեր շրջապատի, մեր ընտանիքի, մեր զավակների, այլ նաեւ մեր հայրենիքի, մեր ազգի, մեր ժողովրդի ճակատագիրը։ Եվ այդ ամենը ընդամենը ձեր մի աղոթքով դուք կարող եք, որովհետև դուք Աստծո զավակներ եք։ Ձեզնից յուրաքանչյուրը ում ընդունում է Աստծուն, ընդունում է Աստված, նրան գրկում է, Աստված նրան բարձրացնում է, նրան օգտագործում է մյուսների կյանքը փրկելու համար։ Միայն պետք է սիրող Աստծուն, իսկապես սիրող սիրտ, իր ժողովրդին, իր ազգին, իր հայրենիքին, երեխաներին, իրեն սիրող սիրտ, Աստծուն հավատարիմ ու ծառայող խոնարհ սիրտ եւ ամեն ինչ լավ կլինի։ Դրա համար մենք ազգովի պիտի սովորենք ներել, ազգովի պիտի սովորենք բարիանալ, ոչ թե չարանալ եւ լեզուն մեր օգտագործել Աստծո խոսքերը հռչակելու եւ Աստծո փառքը երգելու համար, այլ ոչ թե վախենալու, այլ ոչ թե կասկածելու, այլ ոչ թե հայհոյելու, ատելու եւ այս պառակտումը մտցնելու համար։ Մեր հաղթանակը Աստծո մեջ է, բարության մեջ է, ներումի մեջ է եւ դրա մեջ զորություն կա, քանզի դու այն չես փորձել, դու չգիտես դրա զորության մասին։ Եթե մեկ անգամ փորձես ու հասկանաս նրա զորությունը, զգաս քո կյանքի վրա, դու կհասկանաս ինչպիսի, երբ որ ասում է բարին պիտի հաղթի չարին, դրանք պարզապես խոսքեր չեն, այլ իրականություն։ Եվ այն իսկապես հաղթելու է չարին։ Դրա մասին արդեն գրված է, որ մահը, դժոխք եւ սատանան նրանք կրակի բաժին են դառնալու։ Նրանք արդեն պարտվել են, մեր Տերը արդեն հաղթել է եւ մենք հաղթանակած զորք ենք։ Եվ այդ հաղթանակը եթե նույնիսկ այսօր չենք տեսնում, դա դեռ չի նշանակում, որ մենք չենք հաղթել։ Մենք պարզապես այն դեռ չենք տեսնում, որովհետեւ ամեն ինչ Աստծո ժամանակի մեջ պիտի լինի, որովհետեւ Աստված ժամանակից դուրս է, ժամանակը մեզ համար է։ Եվ ինչպես պիտի աղոթենք,
Աղոթքը ես խորհուրդ կտամ, հիշում եք, չէ՞, կոնցեպտը ինչպես էր, նախ շնորհակալություն Աստծուն, սաստել սատանային, նորից շնորհակալություն Աստծուն, որ մեր աղոթքը լսեցին, եւ փառաբանություն իհարկե։ Ամեն տեսակ աղոթքից առաջ փառաբանություն անպայման արեք, գլխոս պտտվում է։ Շնորհակալություն Աստծուն։ Փառաբանություն անպայման արեք, որպեսզի դուք կարողանաք ուրեմն մտնեք Աստծո ներկայության մեջ, մտնեք իր փառքի մեջ, որովհետև փառաբանում եք իր անունը ու մեծարում եք նրան, եւ դա արդեն հաղթանակների հաղթանակն է հոգեվոր աշխարհում։ Եվ սկսեք աղոթքը ձեր այսպես. թանկագին հայրս, ես ընտրում եմ կյանք իմ հոգու, մտքի եւ մարմնի վրա այսօրվանից սկսած։ Սատանա, ես սաստում եմ քեզ եւ քո մահվան դևին։ Դու փորձում ես կործանել ինձ, որտեղ ուզում ես կործանել ինձ կյանքս, ֆինանսներս, ընտանիքս, երեխաներիս, հույսս, հավատս, ամեն ինչս, մերցնես ու սպանես, բայց դա քեզ չի հաջողվելու, որովհետև դու արդեն ճակատագիր ունես, որ պիտի այրվես կրակի լճի մեջ։ Դու պարտվել ես, իմ Տերը քեզ հաղթել է, հիշեցնում եմ քեզ ևս մեկ անգամ։ Եվ մերժում եմ քեզ ու քո բոլոր ծրագրերը իմ կյանքի բոլոր ոլորտների վրա եւ իմ կյանքի վրա, իմ երեխաների կյանքի վրա, իմ ընտանիքի կյանքի վրա, իմ հայրի կյանքի վրա, իմ ազգի կյանքի վրա, մերժում եմ քո բոլոր ծրագրերը Հիսուսի անունով, հիշում եք, չէ՞, մենք իշխանություն չունենք, մենք ունենք իշխանություն Հիսուսի անունով, որովհետեւ Հիսուսի անունով մենք այս ամենը հրճակում սաստում ենք քեզ ու քանդում ենք քո բոլոր ծրագրերը մահվան դեպի միջոցով գործող հավաքի քո խաղալիքները եւ դուրս գնա մեր կյանքից դու տեղ չունես մեր կյանքում մեր ազգի մեջ մեր երկրի մեջ եւ հետո նորից Հիսուսի հետ ես խոսում սիրելի Հիսուս շնորհակալ եմ որ Սուրբ հոգին ես մեզ տվել, որը կյանքի հոգին է։ Ես Մատթեոս 18:18 խոսքի համաձայն հասկանալով նրա զորությունը կապում սաստում եմ սատանային ինչպես երկրի այնպես էլ երկնքում եւ հետո արցակում եմ կյանքի հոգին Սուրբ հոգին իմ կյանքում, իմ հայրի կյանքում, երեխաների կյանքում, ընտանիքի կյանքում եւ թող նա կյանքով լցնի եւ նա թող վերանորոգի իմ կյանքը, իմ ֆինանսները, իմ հույսը, իմ հավատը, իմ սերը քո նկատմամբ։ Խնդրիր նրան եւ նա պիտի տա քեզ ու պիտի ասես ես ապրում եմ ուզում եմ ապրեմ որպեսզի իմ ամեն օրը եւ ամեն վայրկյանը փառաբանեմ քո անունը մեծարեմ քեզ Տեր եւ ներկայացնեմ քեզ այս դաժան ու խավար աշխարհում լույս բերելով մարդկանց եւ մխիթարություն ու կարեկցանք բերելով նրանց որպեսզի նրանք գնազգան քո ագապեսերը իմ միջոցով եւ հետո շնորհակալ եմ որ Դու լսեցիր իմ աղոթքը եւ պատասխանեցիր իմ աղոթքին։ Հռչակեք դա եւ վերջում ամեն։ Կարող եք խաչակնկվել նույնպես, ովքեր որ կցանկանան։ Ասածս ինչ է, սիրելի հայրենակիցներ։ Մենք մեր էությամբ, մեր խոսքի ուժով, մենք կարող ենք մեր կյանքը դնել աստվածային գերբնական պաշտպանության տակ։ Պարզապես պիտի ունենանք գիտելիքներ եւ հասկանանք մեր հոգեվոր թշնամիներին։ Իսկ մեր թշնամիները այսօր Մարդու միս ու արյունը չեն, այլ դիվային ուժերը, որոնք այսօր հստակորեն գործում են Հայաստանում, եւ նրանցից մեկն էլ հենց այս մահվան ոգին է, որը թևածում է այսօր Հայաստանում այսքան COVID-ի զոհերով, պատերազմի զոհերով, նել ձեզ ապացույց, ել չեմ ասում մարդասպանության կոչերը, մարդասպանության փորձերը եւ այս պառակտությունները, քաղաքացիական պատերազմի սպանությունների տանելու փորձերը Մենք պիտի կանխենք դա սիրելի հայրենակիցներ, մենք ունենք հոգևոր պատերազմ, որ պիտի տանենք եւ դա պիտի անենք Աստծո խոսքով։ Շնորհակալ եմ, որ նայում եք, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, շնորհակալություն, որ դուք գրվում եք Աստծո մեծ զորքի մեջ, հոգևոր պայքարի մեջ եւ ձեր աղոթները ոչ միայն կարեկցանքի, ոչ թե փառաբանության պիտի լինեն, այլ պիտի լինեն պատերազմող, այլ պիտի լինեն սաստող, այլ պիտի լինեն հաղթող, որովհետեւ մեր Տերը Մեր առաջնորդը եւ մեր թագավորը Հիսուս Քրիստոսը արդեն հաղթել է եւ մահվանը եւ դժոխքին եւ սա նկարագրելի հրաշք է որ կատարվել է հոգեվոր աշխարհում դրա համար մենք պիտի միշտ փառաբանենք դրանով շնորհակալ լինենք մեր փրկության համար շնորհակալություն որ նայում եք Աստված օրհնի ձեր բոլորիդ ընտանիքները իմ հեռախոսս ուղակի նստում է վախենում եմ անջատվի դրա համար ուզում եմ ասեմ որ ես օրհնում եմ ձեր բոլորի ընտանիքները եւ օրհնում եմ ձեր առաքելությունը այս հոգեվոր պայքարում եկեք բոլորս միասին մեր հայ ազգի համար աղոթներ բարձրացնենք ու պայքարենք քանի մեր վանականները քաղաքականությամբ են զբաղվում եկեք նրանց փոխարեն մենք անենք այդ գործը շնորհակալություն որ նայում եք հաջողություն ձեզ Աստված օրհնի ձեզ իր ագապե սիրով